Ազգային ժողովի նախագահ Հովիկ Աբրահամյանն այսօր ավարտեց իր աշխատանքային այցը Բրյուսել Եվրոպական խորհրդարանի փոխնախագահ Յացեկ Պրոտասևիչի հետ հանդիպումով։ Շուրջ 40 րոպե տևած հանդիպումից անմիջապես հետո Ազատություն ռադիոկայանի հետ զրույցում Հովիկ Աբրահամյանն ասաց, որ իրեն տրվող հիմնական հարցը եղել է Մաքսային միությանը միանալու Հայաստանի որոշման մասին։ Ես կարող եմ ասել, որ շատ լավ անցավ եւ այս վերջի հանդիպումը շատ կարևորում եմ փոխոստնակել Եվրոպարլամենտի, որ մենք ներկայացրեցինք, ինչու ենք մենք ցանկություն հայտնել անդամակցել Մաքսային միությանը, եւ որը որ չի հակասում եւ չի ազդելու մեր ապագայի, մեր համագործակցության վրա Եվրոմիության հետ։ Հակառակը մենք շարունակելու ենք ամրապնդել, զարգացնել, ակտիվացնել մեր շփումները Եվրոմիության հետ, Եվրոմիության կառույցների հետ, եւ դա բխում է մեր շահերից, մեր ժողովրդի, մեր պետության և իրենց գիտակցած ընտրությունն է մեր ժողովրդի, մեր իշխանությունների։ Եվ ես բացատրեցի և Մաքսային միության անդամակցել է, որ պայմանավորված է աշխարհակղական իրողություններով և բխում է մեր պետության շահերից։ Եվ ես կարծում եմ, որ ինքը ընկալեց։ Հիշեցնեմ, նախորդ անգամ Հովիկ Աբրահամյանը Բրյուսելում էր հունվարին, երբ հանդիպում էր Եվրախորհրդարանի նախագահ Մարտին Շուլցի հետ։ Այդ հանդիպման ընթացքում Հայաստանի ազգային ժողովի նախագահը դեռ պատրաստակամություն էր հայտնել հաջողությամբ ավարտին հասցնել ասոցացման համաձայնագրի բանակցությունները Եվրոպական միության հետ։ Այս անգամ փաստորեն Հովիկ Աբրահամյանը Եվրախորհրդարանի փոխնախագահին բացատրությունները տվել Հայաստանի կողմնորոշման փոփոխության հետ կապված։ Իհարկե, ի սկզբանե իրենք շատ բացասական են վերաբերվում այդ մեր որոշման հետ, բայց նաև դա բխում է մեր պետության շահերից, և ուզում եմ ասել և բացատրեցի մեր գործընկերոջը, որ դա ընդհանրապես կապ չի ունենալու ապագայի մեր համագործակցության վրա հետ, և դա շատ կարևոր է, և նորից մենք ուզում եմ ևս մեկ անգամ արձանագրենք, որ շարունակելու ենք մեր սերտ համագործակցությունը Եվրոմիության հետ և շարունակելու ենք Հայաստանում իրականացնել Եվրոմիության հետ միասին բոլոր բարեփոխումները։ Ավելի վաղ Եվրախորհրդարանի ամբիոնից իր ելույթի ժամանակ Հովիկ Աբրահամյանը նշեց, որ մեջբերում եմ, Հայաստանի համար ներկա պայմաններում առավել մեծ նշանակություն է ստանում Եվրոպական ժողովրդավարական արժեքներին և սկզբունքներին համահունչ բարեփոխումների շարունակականության ապահովումը։ Ցանկանում եմ նաև վստահեցնել ձեզ, որ Հայաստանի խորհրդարանը չի հրաժարվի այդ բարեփոխումների իրականացման առաջատարը լինելու պատասխանատվությունից, մեջբերման ավարտ։ Այսպիսով այսօր երեկոյան ավարտվում է Եվրոպահայերի 3-րդ համագումարը, որին մասնակցելու նպատակով Բրյուսելում էին Հայաստանի ազգային ժողովի նախագահը, Լեռնային Ղարաբաղի բարձրաստիճան պաշտոնյաներ, այդ թվում նախագահ Բակո Սահակյանը, մեծ ընտանիք Կիլիկիո կաթողիկոս Արամ Առաջինը և Եվրոպայի տարբեր անկյուններից ժամանած մի քանի տասնյակ քաղաքագետներ, դիվանագետներ և հայկական հարցով մտահոգ մարդիկ։